Soft Construct ընկերությունների խումբը հյուրընկալել է թվով 7-րդ Disrupt HR միջոցառումը Tech Edition խորագրով, ներկայանալով որպես հանդիպման գլխավոր գործընկեր։ Միջոցառումը իրականացրել է Cascade People and Business ընկերությունը։ Միջոցառման ընթացքում տարբեր ոլորտների 12 խոսնակներ ներկայացրել են արհեստական բանականության կիրառման հնարավորություններն ու նորարարական լուծումները կազմակերպությունների աշխատանքի արդյունավետության բարձրացման գործընթացում։ Քննարկվել են նաև արհեստական բանականության ռիսկերն ու մարտահրավերները։ Կարո՞ղ է արդյոք արհեստական բանականությունն ամբողջությամբ փոխարինել մարդուն։ Մենք անցած տարի, երբ որ անում էինք միջազգային կոնֆերանսը, նույնպես AI-ն էր նվիրված, կոչվում էր The Science of Leadership։ Ծեծված թեմա է, բայց այնուամենայնիվ մենք պետք է ոնց որ հավաստենք, որ ամենաարդիականն է, որովհետև մենք բոլորս դրա մեջ ենք և չգիտենք ուր ենք գնում։ Soft Construct PB-ի գլխավոր գործադիր տնօրեն Լեոնիդ Կիրակոսյանն էլ հանդիպմանն անդրադարձել է գլոբալ ու տեղական հարթակների համադրման կարևորությանը։ Խոսել եմ այն մասին, թե ինչպես կարելի է համախմբել խոշոր գլոբալ ընկերությունը, հաշվի առնելով Հայաստանի աշխարհագրական դիրքն ու կապերը։ Յուրաքանչյուր կազմակերպության համար կարևոր մարտահրավերներից է համադրել գլոբալն ու տեղականը։ Soft Construct-ը գրասենյակներ ունի Սան Պաուլոյից մինչև Բուխարեստ, և մեզ համար առանցքային է, որ բոլոր աշխատակիցները գործեն որպես միասնական թիմ։ Մենք սրան նայում ենք որպես համակարգչային օպերացիոն համակարգի, որն ունի միասնական ելակետային կոդ և API կամ տեղային ինտերֆեյսեր։ Այս մոտեցմամբ ընկերության տարբեր հատվածներ միացնում ենք իրար։ Նա նաև ընդգծել է, որ արհեստական բանականության գործիքակազմը կարող է կարևոր դեր ունենալ Հայաստանի նման փոքր բնակչություն ունեցող երկրի համար։ Soft Construct ընկերությունների խմբի մարդկային ռեսուրսների կառավարման տնօրեն Մարիա Կարապետյանը խոսել է արհեստական բանականության գործոնի մասին աշխատանքի ապագայի շրջանակներում։ Այսօրվա տեխնոլոգիական զարգացումների, AI-ի և այս ամեն ինչի հետ հանդերձ մենք հաճախ մոռանում ենք մարդկային գործոնների մասին և դրանց կարևորելու, առաջ տանելու, մարդկային շփումը ավելի բարձր դասելու և այդ ամեն ինչի մասին։ Disrupt HR-ը ներկա և ապագա առաջնորդների համախմբման ուղղված շարժում է, որը միջազգային հարթակ է դուրս եկել, ընդգրկելով շուրջ 30 երկիր և 150-ից ավելի քաղաք։